Մանրամասներ բացեք մեզ համար հանրության հետաքրքիր քաղաքական իշխանության ներկայացրել եք, բայց հանրությունները Ձեր կոռեկտը հետախուզության ձեր հարցը հետախուզության ծառայությանը մանրամասնելու վերաբերյալ համարում եմ ոչ կոռեկտ։ Հաջորդ հարցը։ Ինչի՞։ Ինչն է ոչ Հաջորդ կոռեկտ։ հարցը։ Ինչու՞։ Բայց օրինակ հանրային տարաբերներ կան, որ այնտեղ այդ մարդիկ չեն դատում, օրինակ պետությունն է դատում։ Ընդհանրապես ծառայությանը նման մանրամասների վերաբերյալ հարցը մասնագիտական տեսանկյունից կոռեկտ չէ։ Տիկին Գրիգորյան, ձեր զեկույցը կառույցի հրապարակած զեկույցը նախորդ տարվա գործունեության վերաբերյալ նշում էր, որ ադրբեջանական ինչ-որ գործընթացներ չկա։ Դա դուք ինչու եք կառույցը ինչու էր այդպիսի շեշտադրումներ դրել, հաշվի առնելով, որ մշտապես Ադրբեջանից կան սպառնալիքներ։ Արտաքին հետախուզության ծառայությունը մասնագիտական ծառայություն է, ծառայության խնդիրն է գնահատել Հայաստանի Հանրապետության շուրջ արկա արտաքին ռիսկերը եւ ծառայությանը նաեւ հանրությանը տեղեկացնել հնարավորի եւ թույլատրելի սահմաններում, թե ինչպիսի ռիսկեր կան։ Ինչ վերաբերում է շեշտադրումներին, համաձայն եք, որ նման հարցը առաջին հարցն է, որ հետաքրքրում է հանրությանը։ Հարցակման մտադրությունների հնարավորության եւ այլն եւ այլն։ Եվ մեր խնդիրներն էր հնարավորության սահմաններում օբյեկտիվորեն եւ մասնագիտական տեսանկյունից գնահատել հարցակման հավանականությունը, ինչը մենք եւ արել ենք։ Գնահատականները որակեցին որպես շարադրություն 13-րդ հերթումն պաշտպանության նախարարությունը նման վտանգ։ Հարցը արդյոք հարցակման հավանականությունը այս պայդրությամբ հարցակման հավանականությունը բարձր գնահատելու համար անհրաժեշտ բոլոր փաստերի եւ ազդակների համախումբը բացակայում է, սակայն իրավիճակը արագ է փոխվում եւ մենք հետեւում ենք իրավիճակին։ Հաջորդ հարցը։ Տիկին Գրիգորյան, Նիկոլ Փաշինյանը միշտ ասում է, որ Հայաստանի պետականության վտանգներ են սպառնում եւ ասում է, որ երկրներ կան, որոնք սպառնալիք են։ Դուք կարող եք բացի Թուրքիայից ու Ադրբեջանից ասել որ երկրներն են, որ Հայաստանի պետականության անկախության ինքնաշխատության համար վտանգ են պարունակում։ Իմ պատասխանը ձեր հարցին, հարգելի Նարեկ, հնչում է հետևյալ կերպ. Հայաստանի Հանրապետության անկախությանը եւ սուվերենությանը սպառնացող վտանգները գալիս են մի քանի երկրից։ Որոնք այդ երկրները։ Հաջորդ հարցը։ Դա է ոչ կոռեկտ հարցը, դա է ոչ կոռեկտ։ Դա իմ պատասխանն է, հարգելի լրագրողներ։ Սիրելի լրագրողներ։ Պետական բյուջեից ծնվող, դուք պետական բյուջեից Հայաստանի հարկատուներից ծնվող կառույցի ղեկավար եք եւ պարտավոր եք հանրության առաջ հաշվետու լինել։ Հիմա ընդ որում հսկայական գումարներ է տրամադրվում ձեր ղեկավարած կառույցին, որի արդյունավետությունը քաղաքացիները ուզում են հասկանալ։ Դուք տվել եք հարց, այո, ես տվել եմ պատասխան։ Պատասխանը ձեր բավարարման աստիճանը այլ խնդիր։ դուք որակումներ եք տալի հարցեր ես նիստի որակումներ տալի մեր Խնդրեմ Նարեկ։ Տիկին Գրիգորյան, այն պետությունները, որոնք են եղել, որ 44 օրյա պատերազմի են նախապատրաստել Հայաստանի դեմ եւ եղել են ՀԱՊԿ անդամներ, կարող եք ասել։ Որպես ծառայության ղեկավար ես պատասխանատու եմ եւ իրավասու եմ խոսել այն ժամանակահատվածի վերաբերյալ, որի ընթացքում ծառայությունը գործում մեր ուսումնասիրության դուք նաեւ մի պեք եղել եւ կարծում թույլ կտաք ես չէ, չեմ թույլ չեմ տալիս, որովհետեւ դուք պետք է նաեւ որոշակի առումով հարգեք մեր աշխատանքը։ Խորը հարգանքով եմ վերաբերում լրագրողների աշխատանքներին։ Ես գնահատականներ չեմ տալիս։ Ոչ կոռեկտ եմ համարում այն հարցերը, որոնք ծառայության առանձնահատկությունները ավելի լավ է չպատասխանեք, բայց գնահատական է։ Հիմա մենք ձեր պատասխաններին, որ ասենք ոչ կոռեկտը, ձեզ դուր կգա դա։ Իմ պատասխանները կարող են ձեզ չբավարարել մանրամասների բացակայությամբ։ Գնահատականներ չեն տալիս, խնդիրը Ես որակումներ չեմ տալիս։ Դուք շատ եք փոխել, հա, ձեր պաշտոնը փոխել է ձեզ։ Իմ պաշտոնը ինձ չի փոխել։ Ես ծառայության խնդիրներն եմ կատարում եւ դրանով է պայմանավորված լրագրողների հետ շփման սահմանափակությունը։ Հաջորդ հարցը նշեցիք, որ այդ ժամանակ չի եղել արտաքին հետախուզական ծառայությունը, բայց հետագայում ուսումնասիրություններ կատարվել են իմ նշած հարցի վերաբերյալ թե ոչ։ Ծառայության արժեվ դրված խնդիրները չեն ներառում անցյալում տեղի ունեցած դեպքերի կամ փաստերի ուսումնասիրություն։ Լավ, հիմա ՀԱՊԿ անդամ որևէ պետությունից Հայաստանի անվտանգության ինքնիշխանությանը վտանգներ
սպառնում եք։ Հայաստանի Հանրապետության անվտանգության ինքնիշխանությանը սպառնացող վտանգների մասին ես պատասխանեցի այն պատասխանն ինչ որ քիչ առաջ Քանի տվեցի։ երկրից կոնկրետ որ Կարծես թե այլ հարցեր չկան։ Վիկտորիան, ես ունեմ էլի մի հարց, եթե կարելի է։ Վերջին հարց։ Ինչ տվյալներ ունեք այս օրերին Բաքվում պարբերաբար տեղեկություններ է տարածում կրակոցների մասին, Ես քիչ Հայաստանի առաջ սահմաններին պատասխանեցի հնարավոր ագրեսիայի ուղղակի ես։ Հա, հարցակման հավանականության հետ կապված իմ պատասխանը կրկն է, դա հարցակման հավանականությունը բարձր գնահատելու համար անհրաժեշտ բոլոր ազդակների եւ փաստերի համախումբը այս պահին բացակայում է։